Դեկտեմբերի 23-ին Մարտնի քաղաքում նշվեց Սմբատ Մեհերյանի անվան մարզադպրոցի կազմավորման 50-ամյակը։ Մինչ հանդիսության մեկնարկը ներկաները նախ եղան քաղաքային գերեզմանատանը, խնկարկեցին տարածաշրջանի, հետևաբար և հանրապետության մարզական կյանքի ակտիվացման երախտավորի հիշատակը։ Այնուհետ արդեն Մարտնու մշակույթի տանը կազմակերպված միջոցառման ընթացքում մարզաշխարհի ներկայացուցիչներն ու մարզասերները ևս մեկ անգամ խոսեցին Մարտնու մարզադպրոցի առաջին տնօրենի, նրա գործընկերների ու սաների ավանդի մասին, որի ամուր հենքի վրա էլ հետագա սերունդներն են կառուցել մարզական կրթօջախի շարունակական հաջողությունները։ Այդ հաջողություններով մշտապես ուրախացող հոգևորականը Տեր Սիմոն Քահանա Տեր-Մկրտչյանը իր օրնանքը ըղեց Հոբելյանը նշող մարզիչներին ու մարզիկներին։ Երբ որ հայ սպորտսմենը աշխարհի արենաներում առաջին տեղն է բռնում և հայոց երակույնը բարձրանում է վերև, կա այդպիսի մի հայ, որ ուրախությունից չճչա և արդյունքները չթափի։ Մարտնու մարզադպրոցի 50-ամյակի արթիվ ներկաներին շնորհավորեց նաև Մարտնու քաղաքապետ Արմեն Ավետիսյանը։ Ես կասեի, որ մենք կարող ենք ինչ-որտեղ բացի թողումներ ենք արել, բայց պետք ավելի շատ զուշանություն դարձնենք սպորտին։ Ժամանակին սովետական կարգերի ժամանակ մենք ավելի ուժեղ, ավելի զոր սպորտ ունեինք։ Մի շարք սպորտաձևեր կային, որոնք շատ լայն հատով զարգանում էին, բայց մի տեսակ չգիտեմ ինչի, ինչ պատճառներով այսօր զրուցում ենք Հակոբյանի հետ։ Նույնիսկ ասում են Սևանում հիավարությունը շարունակվում է, բայց մեր մոտը մի տեսակ փակվեց, որը իմ համար շատ ցավալի է։ Մենք պետք է կարողանանք ինչ կան հնարավորինս ավելացնենք, շատացնենք ու զարգացնենք սպորտը։ Մարզադպրոցի նախկին տնօրեն, ֆիզիկական դաստիարակության բնագավառում երկարամյա վաստակ ունեցող Վոլոդյա Մեհերյանն էլ շնորհավորելով ներկաներին հանգամանալիս ներկայացրեց Մարտնիում առողջապրելակերպի դարբնոցի ստեղծման ու հետագա զարգացման պատմությունը, անուն առ անուն հիշելով երախտավոր մարզիչներին ու մարզիկներին։ Մարտնու նախկին շրջանում տարիներ առաջ մեծ մասսայականություն էր կրում ֆիզկուլտուրան և սպորտը, շրջանում անցկացվում էր մասսայական զանգվածային միջոցառումներ, սակայն բարձր կարգային մարզիկներ պատրաստելու և մեծ սպորտում հաջողության հասնելու համար շոշափելի արդյունքներ չկային, և այստեղից էլ անհրաժեշտություն առաջացավ շրջանում ստեղծել մարզադպրոց, որը կարողանար լուծել այն բոլոր հարցերը և խնդիրները, որը ծառացած էր շրջանի սպորտային կազմակերպությունների առջև։ Ինձ 9 տարի իմ հերն ու մերն են պահել, նրանց հետո հանձնել են ընկեր Հակոբյանին։ Ինք այս մեր բոլոր նստած սպորտսմենները բոլորի համար ինքը հայր ա եղել, հիմի բոլորն էլ կասեն, այո, ճիշտ եք ասում։ Հենց իր ընտանիքը թողարած գալիս էր զբորնի Սայուս, որ ես մենակ չլնեի, ինչ չնեղացնեին։ Տոնական տրամադրությունն ապահովեց համերգային կատարումներով։ Անցկացվեց Սմբատ Մեհերյանի անվան Մարտունու մարզադպրոցի 50-ամյակին նվիրված միջոցառում, որին մասնակցում էին մեր մարզադպրոցի պատմության մեջ ավելի լավ արդյունքներ ցուցաբերած մարզիկները և մարզիչները։ Ասեմ, որ նրանք նաև պարգևատրվեցին պատվոգրերով և ուշամեդալներով։ Հանդիսությունն ավարտվեց Մարտնի քաղաքի 2017 թվականի լավագույն մարզիկների պարգևատրման արարողությամբ։ Ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել մեր ողջ ազգաբնակությանը, գալիք նոր տարվա և Սուրբ Ծննդի կապակցությամբ, ցանկանում բոլորին հաջողություն, առողջություն և մեր մարզիկներին, որ կարողանան հաջորդ տարի նույնպես կարողանան այսպիսի մեծ արդյունք ցուցաբերել, որպեսզի արժանանան տարվա լավագույն մարզիկի կոչմանը։ Մրցաշարի երկրորդ մրցանակակիր